Շնորհակալ եմ ձեզ եւ մեծագիտությունում հյուրընկալելու համար եւ այս քննարկմանը մասնակցելու համար։ Ես ուղղակի խնդրեմ սկզբից հենց անդրադառնանք ուրեմն Freedom House-ի ինչեզված գնահատականին, համաձայն որի Հայաստանը այսպես ուրեմն գտնվում է կիսա ազատ եւ ոչ ազատ, հա, լրատվամիջոցներ խոսքի ազատություն ունեցող երկրների այս սահմանագծին, կարելի ասել իրան դասել են ավելի շատ ոչ ազատների սահմանը, ուրեմն խմբում, ես կխնդրեի ձեր կարծիքները հնչեցնեք այս առումով, արդյոք իրատեսական եք համարում այս գնահատականը եւ համաձայն եք թե ոչ այս գնահատականի հետ։ Խնդրեմ Լևոն, ձեզանից սկսենք։ Շնորհակալություն։ 2002 թվականից ԱՄԵԿ Plus-ի եւ Նոյան Տապանի եթերազրկումից հետո Freedom House-ի գնահատականներով Հայաստանում մամուլի վիճակը սկսեց են ամենաստորին խմբում գնահատվել եւ ըստ էության բան չի փոխվում, ինչ որ թեթեվ վայրի վերումներ լինում են, բայց ես ուզում եմ նաեւ նշել, որ միայն Freedom House-ի գնահատականներով կարիք չկա առաջնորդվելու, եւ ընդհանրապես կարիք չկա գնահատողների գնահատականներով, այդ արտաքին գնահատողների գնահատականներով առաջնորդվել։ Ես իմ վերաբերմունքն ունեմ մամուլի ազատության իրավիճակին։ Երբ օրինակ հանրությունը հասարակության մեջ արկա գաղափարները կամ քննարկումները սկսում է լսել դրսից, հետո սկսում է ստուգել, արդյոք լրատվամիջոցները այդ ամբողջը արտացոլում են, թե ոչ, ուրեմն այդ երկրում մամուլը անազատ է, խոշոր հաշվով անազատ է, սա պիտի հակառակը լիներ, այսինքն մարդիկ պիտի ավելի շատ իմանային զանգվածային լրատվամիջոցներից և հետո քննարկեին, կարծես թե մեզ մոտ հակառակն է ահագին երկար ժամանակ։ Սրա այդ մեկտեղ մենք ունենք իհարկե ԶԼՄ-ներում այնպիսիք, որոնք իսկապես ազատ են իրենց լրատվական քաղաքականության մեջ, որևէ մեկը նրանց թելադրել չի կարող ինչ անել, ինչպես վարվել, բայց հավաքականության մեջ դժբախտաբար ես էլ եմ կարծում, որ Հայաստանում դեռ զանգվածային լրատվամիջոցները մնում են անազատ։ Պատճառները շատ են, շատ է խոսվել, ես ընդամենը մեկը նշեմ և հիշեցնեմ ուղղակի։ Իշխանության վերարտադրման ռեսուրսներից երևի 4-5 հիմնական սյուներից մեկը մեծ լսարաններ ունեցող լրատվամիջոցների նկատմամբ իշխանության կատարյալ վերահսկողություն ունենալն է։ Սա մեր երկրի մերձ ավտորիտար իշխանությունը վաղուց գիտե, նորություն չէ, մոտ 20 տարի, և շարունակաբար սրբազան կանոնի պես ճանոում է, որպեսզի այդ լրատվամիջոցները լինեն բովանդակության տեսանկյունից կատարելապես վերահսկելի։ Սա էր։ Շնորհակալություն, Շան, խնդրեմ դուք անդրադառնաք նշված թեմային, համաձայն եք արդյոք հնչեցված գնահատականների հետ և ինչ կավելացնեք ձեր կողմից։ Իրականում վերջին մի քանի տարիներին իսկապես կայուն անփոփոխ իրավիճակ է գրանցվում, այսինքն ոչ դեպի լավ, ոչ դեպի վատ։ Կայունությունը արդեն իսկ դրական է իմ կարծիքով, որովհետև կարող է նաև ավելի վատ գնահատվել, մարզագանք ստանալ մամուլի ազատության վիճակը Հայաստանում, բայց իհարկե լավ կլիներ, որ այսօր այստեղ մեզ հետ լիներ նաև Աշոտ Մելիքյանը, այս նրանց կազմակերպության զեկույցների հիման վրա է նաև ինչ որ առումով հղումներ է կատարվում Freedom House-ի հաշվետվության մեջ, հատկապես լրագրողների հանդեպ բռնությունների առումով, կոնկրետ թվեր են նշվում, դեպքեր են այնտեղ մեջբերվում, որոնք հենց այդ զեկույցից են արվել։ Իհարկե թվի առումով, քանակի առումով լրագրողների հանդեպ բռնությունների աճ կամ նվազում տեղի չի ունեցել, դա էլ է կայուն, այստեղ էլ ենք մենք արձանագրում կայուն ցուցանիշ, բայց դուք արդեն ձեր խոսքում նշեցիք, ցավալին այն է, որ որևէ քայլ, որևէ առաջընթաց այդ բռնություններին համապատասխան իրավական դաշտ բերելու, բռնությունը գրառողներին համապատասխան իրավական դաշտ բերելու և պատասխանատվության ենթարկելու առումով որևէ բան չի փոխվել։ Չի փոխվել նաև օրենսդրության առումով, հատկապես խիստ անհանգստացնող էր 2014 թվականի ընթացքում, նախ նշենք ժամանակահատվածը, որովհետև մենք խոսում ենք 2014-ի մասին, ոչ թե 15-ի։ Այո, զեկույցը 2014-ին է վերաբերում, այո, այսինքն 15 թվականին կատարված իրադարձությունները ինչ են անդրադառնում, 14 թվականին նաև լրագրողական աղբյուրների գաղտնիության պաշտպանության առումով լուրջ բացասական դեպքեր գրանցվեցին, երբ որ գլխավոր դատախազը հայտարարեց, որ այսուհետև լրագրողները պարտավորվելու են, եթե նշված անհրաժեշտություն առաջանա, բացահայտելու
ստեղծելու իրենց գաղտնիքները։ Այն նման, գուցե ոչ շատ կշրադատված, ոչ լավ մտածված քայլերը ուղղակիորեն անդրադարձ են ունենում հետագայում միջազգային կազմակերպությունների կողմից գնահատականներին և դրա համար, այսինքն ոչ միայն բռնություններն են, որ հիմք են դառնում նման բացասական գնահատականի, այլև նման ելույթները, նման օրենսդրական փորձերը, որոնցով փորձում են այս կամ այն կերպ նվազեցնել խոսքի ազատության շեմը։ Եվ մի կարևոր բան էլ, ի զարմանս ինձ, որևէ անդրադարձ, լուրջ անդրադարձ չէր կատարվել զեկուցում ինտերնետային մամուլի զարգացմանը, որը մեծ թափ է առնում Հայաստանում, այսինքն որևէ գնահատական այն զարգացումներին, լուրջ փոփոխություններին, որ այս դաշտը կրում է, և իր ուղղակի ազդեցությունն է ունենում նաև ավանդական մեդիայի վրա Հայաստանում, ինչը որևէ կերպ չէր վերլուծվել, անդրադարձվել այս զեկուցում, որ զեկուցի թերի լրջագույն թերություններից մեկն եմ ես համարում։ Շնորհակալություն, հենց այդ պահը, որտեղ շատ է խոսում ինտերնետային մամուլի զարգացման, այսին տեմպերի մասին Հայաստանում, զարգացման և զեկույցում, այսպես ոչ թե զեկույցում, այլ հենց Freedom House-ի ներկայացուցիչը, եթե չեմ սխալվում, արել է հետևյալ հայտարարությունը, թեև զեկույցում շատ քիչ տեղ է, ինչպես դուք նշեցիք, ուրեմն հատկացված այդ թեմային, որ տեխնոլոգիաների զարգացումը դրական ազդել Հայաստանում լրատվամիջոցների ազդեցության վրա, ես ցիտում եմ, ազդեցության վրա, Հայաստանում կարևոր և դրական փոփոխություններ են նկատվել, հայտնվել են բազմաթիվ ազատ ինտերնետային լրատվամիջոցներ, որտեղ տեղափոխվել են ավանդական լրատվամիջոցներում ազատված, ուրեմն լրագրողները։ Սուրեն, այս առումով դուք քանի որ նաև մուլտիմեդիա, հա, ինտերնետային ուրեմն լրատվամիջոցների բավականին ակտիվ եք աշխատում այդ ուղղությամբ, ես կխնդրեի դուք ներկայացնեք նաև այս առումով ձեր կարծիքը, հա, զեկույցի մասով, և ինչպես Շուշանը նշեց, որ չի անդրադարձ կատարվել ինտերնետային մամուլի զարգացման տեմպերի մասով, համաձայն եք այդ կարծիքի հետ, և խնդրեմ։ Այս առումով ես կարող եմ հետևյալ ասել, եթե ընդհանուր վերցնենք իհարկե այդ փոփոխությունները կամ այդ մոնոտոն իրավիճակը խոսքի ազատության կամ ամուլի ազատության տեսանկյունից միգուցե պահպանվում է, բայց այն տենդենսները, որոնք որ տեղի են ունենում վերջին տարիներին, բավական հետաքրքրի է ուսումնասիրել և տեսնել, որ եթե ասենք մենք արդեն բոլորս այսպես ասած հարմարվել ենք կարծես թե հեռուստաընկերությունների վարած քաղաքականությանը և այնտեղ այսպես ասենք անուղակիորեն վերահսկվող իրավիճակին, ապա այս վերջերս, եթե դուք նշեցիք համացանցում տեղի ունեցող զարգացումներին և այնտեղ իհարկե ազատ, այսպես ասած, և անկաշկանդ խոսքն արտահայտող նաև կայքերին, լրատվական կայքերին, մյուս կողմից նաև մի տենդենց է նկատվում, որ կրկին կարելի այսպես ասած զավթողական մի իրավիճակ է հիշեցնում, որ վերջին շրջանում նաև փորձ է արվում հայկական, ուրեմն այսպես ասած համացանցի հայկական տիրույթում գրավել հնարավորինս հարթակներ, որտեղ հնարավոր նաև վերահսկել այդ ազատ խոսքի հոսքերը։ Եվ այս առումով կարող եմ ասել, որ իհարկե սա նաև նոր տենդենց է լրացնելու այն թեմաները, որոնք որ այսօր կարևոր են և արդի են հասարակության համար։ Խոսքը գնում է այն միջոցների, որը որ օգտագործվում են ցանկացած ձևով միայն թե հետարգրեն հասարակության ուշադրությունը, միայն թե գրավեն հասարակության տարբեր շերտեր, որպեսզի այդ ինֆորմացիոն հոսքերը հետևեն իրենց, այսինքն այդ հասարակությունը հետևի իրենց ուղարկված ինֆորմացիոն հոսքերին, արանքներում կորցնելով այն կարևոր 1-2 այսպես ասած լրատվական և հետաքննական անգամ նյութերը, որոնք որ փորձում են ջանք ու եռանդ ներդնելով մեր գործընկերներ իրականացնել և մատուցել են։ Դուք դա խնդիր եք համարում, որովհետև ինտերնետը ազատ տարածք է, բոլորը սկսած իշխանությունից վերջացած ընդդիմությունով կարող է ունենալ, չգիտեմ, պաշտոնական կայքեր, կարող է ունենալ լրատվական միջոցներ, դա ընդունված երևույթ է Ամերիկայից սկսած մինչև, հա, Եվրոպայի վերջացած, սա խնդիր է ձեր։ Ես խնդիրը ոչ թե տեսնում եմ նրանում, թե ինչպես են գրավում, այսպես ասած, ցանկացած կազմակերպություններ կամ ուրեմն թևեր համապատասխան հարտակը, այլ խնդիր եմ տեսնում մեդիագրագիտության մեջ, այսինքն մարդիկ ինչպես են արձագանքում այս կամ այն տեղեկատվական հարթակներին, հոսքերին, ինչպես են դա ընկալում և միանում։ Այսօր մենք տեսնում ենք, որ այն շրջանառվող տեղեկատվության մեջ ուրեմն հիմնական, այսպես ասած, հոսքը դա աղմուկ է, առանց որևէ արժեքի, հա, կամ փոփոխության։ Այս առումով
հետևանքով ես կարծում եմ, որ հենց օգտատերերը իրենք իրենց մեջ պետք է որոշակի վերանայեն իրենց մոտեցումները եւ եթե կա նմանատիպ հիանալի հնարավորություն, ինչպիսին համացանցն է եւ տեղեկատվությունը այնտեղ հնարավոր է գտնել նաեւ ազատ, ուրեմն իրենք պետք է հասկանան, թե ինչ տեսակ ինֆորմացիա է իրենց պահանջվում, իրենց առօրյա հոգսերը կարգավորել, իրենց խնդիրները բարձրաձայնելու համար եւ այդ տեսակարդակներին կամ կայքերին հետևեն։ Դա նրա նաեւ, այսպես ասեմ, կաջակցի այն լրատվամիջոցներին եւ լրագրողներին, որոնք որ այսօր փորձում են անաչառ եւ դասական ձևով իրենց պարտքը կատարել հասարակության համար։ Շնորհակալություն։ Անի, ես խնդրեմ դուք անդրադառնաք բնության դեպքերի մասով, իհարկե զեկույցի մասով ձեր կարծիքը նաեւ կարող եք նշել, թե ինչքանով է այդ լրագրողների նկատմամբ իրականացվող բնությունը այնտեղ տեղ գտել, ինչքանով է կարևորվել, եւ ձեր գործից կխնդրեմ ներկայացնեք վերջին պրոցեսների վերաբերյալ ուրեմն տեղեկատվություն, խնդրեմ։ Այն, որ խոսքի ազատությունը եւ մամուլի ազատությունը դրանք արժեքներ են, դա որևէ մեկի համար քննարկման առարկա, կարծում եմ, չի կարող դառնալ։ Նաև քննարկման առարկա դառնալ չի կարող այն, որ դրանք արժեքներ չեն այսօրվա իշխանությունների համար։ Այսինքն, այդ արժեքները ամեն քայլափոխի ոտնահարվում են, դրանք ուղղակի վեր են ածվում ինչ-որ առևտրի, հա, և կոնկրետ քրեական գործերի հետ կապված, ին վերաբերյալ ինչքան որ եղել է քննություն իմ նախաձեռնությամբ, այսինքն ես ինքս եմ դիմել իրավապահ համակարգին քրեական գործեր հարուցելու և քննություն իրականացնելու, նաև մեղավորներին պատժելու համար, որևէ արդյունք դա չի տվել, որևէ ոստիկան, որևէ այսպես քրեական տար, հա, որևէ հանցագործ, որը իրեն թույլ է տվել ոտնդուկություն կատարել լրագրողի աշխատանքի նկատմամբ, պատասխանատվության չի ենթարկվել։ Ավելին, մենք շատ հաճախ կարող ենք տեսնել, թե ինչպես են այդ նույն ոստիկանները, այդ նույն անձինք պաշտոնի բարձացում ստանում, ինչ-որ խրախուսումներ, հա, ստանում իրենց ղեկավարության կողմից։ Կոնկրետ վերջին, հա, դեպքի հետ կապված հարուցված քրեական գործը բնականաբար առանց որևէ արդյունք տալու կարճվեց, քանի որ հատուկ քննչական ծառայությունը գտա, որ ոստիկանները ինձ հարվածելով, իմ ձեռքից փորձանելով տեսախցիկը խլելով, նաև իմ տեսախցիկից ջնջելով իմ լրագրողական նյութերը, իրենք փորձել են ինձ պաշտպանել, նրանք փորձել են կանխել իմ կողմից Մաշտոցի պողոտան փակելու իմ հանցավոր փորձը, և այդպիսով այդ քրեական գործը կարճվեց, բնականաբար ես դա բողոքարկեցի դատական այցաններում, գործը հիմա գտնվում է Վճռաբեկ դատարանում, այսինքն ես ուղարկել եմ գործը, բայց դեռևս հայտնի չէ արդյոք դատարանը կընդունի վարույթ թե ոչ, սպասում ենք այնտեղից արձագանքի։ Շնորհակալություն, եթե կան լրագրողների մոտ հարցեր, խնդրեմ, ապա ներկայացեք եւ ուղեք ձեր հարցը, եթե չկա, ես ունեմ հարցերի, այսպես ասած, իմ պատրաստած հարցերը, խնդրեմ, կան հարցեր, իհարկե, ներկայացեք եւ ուղեք ձեր հարցը միկրոֆոնով։ Նովստի Արմենիան գործակալություն վիճակը ծանր է, ոնց հասկացա, ինչ կարելի է անել, որպեսզի փոխել իրավիճակը, ինչ եք առաջարկում։ Դրան ոնց որ հասկացա, հարցը բոլոր բանախոսներին է ուղված, ով կցանկանա, իհարկե, կարող է։ Իմ առաջարկը մի քիչ բարդ է, ժամանակատար և շատ համահունչ է Անիի նշածին, պետք է մշտապես բողոքարկել, որքան հնարավոր է շատ լրագրողներ պետք է լինեն ընդվզողի դերում, այսինքն հնարավորինս շատ դատական գործեր պետք է հարուցվեն յուրաքանչյուր խախտման դեպքում, դա կլինի ֆիզիկական բռնություն, դա կլինի գրաքննության որ այլ ավելի քաղաքակիր ձևեր եւ այլն, բոլոր դեպքերում պետք է լրագրողները չհաշտվեն այդ դեպքերի հետ։ Ես հասկանում եմ, որ սա շատ ժամանակատար, նյարդեր պահանջող, գումար պահանջող եւ ժամանակ պահանջող միջոց է, բայց ժամանակի ընթացքում սա իր արդյունքը տալու է, երբ որ կձևավորվի դատական պրակտիկա այս ոլորտում։ Իհարկե շատերդ կլինեք նաև վատատես, որ չի կարող այս ոլորտում ձևավորվել դրական դատական պրակտիկա, բայց քանի որ այստեղ ավարտելով բոլոր պաշտպանության հնարավոր միջոցները, կարող ենք նաև դիմել Եվրոդատարան պաշտպանության առավել լիարժեք եւ արդար մեխանիզմ կիրառելու համար, բայց ըստիս ճանապարհը սա է։
Շնորհակալություն։ Իհարկե ճանապարհ է եւ հետեւողականության դեպքում ի վերջո հեշտ կլինի Ստրասբուրգում հաջողության հասնել, բայց հետեւողականություն է պետք դրա համար։ Վերջի վերջո Հայաստանի Հանրապետությունը տուգանվելու է ինչ-ինչ գումարներով արդարադատություն չիրականացնելու համար։ Վերջը սա էլ է փոխհատուցում, սա էլ է ինչ-որ մի քաղաքական գնահատական, և առայժմ մեր օրենսդրությամբ, ինչպես գիտեք, դատավորները չեն պատժվելու, նյութական կամ այլ պատասխանատվություն չեն կրում այն բոլոր իրենց չարագործությունների կամ հանցագործ, հանցավոր վճիռների համար, որոնց արդյունքում այդ գործը գնացել հասել է մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Մյուս կողմից, իհարկե, լրագրողների ու ԶԼՄ-ների համար սա շատ կարևոր բան է, չասեմ մխիթարություն է, սա իհարկե մի ճանապարհ է։ Մյուսը դրսի գործիքներից, օրինակ, թույլ տվեք հիշել հունվարին Ժնևում կայացած համընդհանուր պարբերական դիտարկման ժամանակ, երբ երկրների մարդու իրավունքների իրավիճակն են դիտարկում, Հայաստանին արված առաջարկությունների մեջ կար նաև լրագրողների դեմ արված այդ բռնությունների արդար և որակյալ արդյունավետ հետաքննության իրականացման առաջարկը։ Հիմա Հայաստանը, Հայաստանի իշխանությունները այդ առաջարկները նայում են, որպեսզի դրանց միջից որոշեն, որոնք են ստանձնում կատարելու 4 տարվա ընթացքում, առաջիկա 4.5-4, որոնք ոչ, և շատ կարևոր է, որ իսկապես Հայաստանի իշխանությունը ստանձնի այդ պարտավորությունը։ Մոտավոր ասեմ արդեն թվերը, վերջին 10 տարում 200-ից ավելի հարցակումներ են եղել լրագրողների, ԶԼՄ-ների և լրագրողական հասարակական կազմակերպությունների վրա։ Միայն 9-ից ավել դեպք անցած տարում է։ Այո, տարեկան միջին հաշվով 10, բայց այդ թվերը փոփոխվում են քաղաքական սրացումներ ունեցող տարիներին, ընտրությունների տարիներին այդ թվերն աճում են, վիճակագրությունը դա արդեն ցույց տալիս է, ծեծ է, չգիտեմ, ջարդել, կոտրել, փշրել, տեխնիկա խլել, ջնջել, ֆայլերը և այլն։ Եվ որքան կարողացանք հիշել, 15 տարում ընդամենը 4 գործով է արվել մասնակի կամ լիակատար հետաքննություն, որոնք գոհացրել են լրագրողներին։ Մնացած բոլոր այդ գրեթե 200 դեպքերում չկա արդյունավետ հետաքննություն։ Եվ հիմա շատ կարևոր է, որ Հայաստանի իշխանությունը ցույց տա, որ ինքը ինչ-որ բան փորձում է անել։ Ես իհարկե շատ լավատես չեմ այս իմաստով, թե արդարադատության նախարարությունը կարող է Բաղրամյան 26-ից անկախ գործել, և այնտեղ, ինչպես ասացին, այնպես կանեն, այդ պարտավորությունը կարող է ստանձնեն, կարող է չստանձնեն։ Չարիքի ակունքը այնտեղ է, որ այս իշխանությունը հանրությունից լրջորեն կտրված է, և ծագմամբ մեզնից չի առաջացել այդ իշխանությունը, ինքն իրենից է առաջացել, և գործունեությամբ իրենք իրենց ակվարիումի մեջ ապրում են այդպես։ Այդտեղից էլ բոլոր այս բաներն են, այն ամենը, ինչ վնասում է իրենց իշխանական երկարակեցությանը, չպիտի լինի, կներեք, ոտի տակ չպիտի ընկնի աղջիկ Չանչես ազգային ժողովի շենքը նկարում, բոլորի աչքի առաջ խփում գցում են այդ աղջիկա ցերքից բանը, հա, պլանշետը։ Բան Բարսյան, ինչ կարող է անել հանրային սեկտորի ներկայացուները, որպեսզի, որովհետև այդ UPR-ի, հա, ուրեմն զեկույցին նաև հանրային սեկտորի ներկայացուները իրենց զեկույցները ներկայացնում, ինչ կարող է անել, որպեսզի այդ առաջարկները, որոնք նշվեցին, դուք նշեցիք, որպեսզի պետությունը վերցնի իր վրա այդ պարտականությունները։ Ոլորտի կազմակերպությունները պիտի իշխանությունների հետ բանակցեն։ Շատ հաճելի բան չէ նստել հետները խոսել, բայց պիտի ասվի, որ վերջը հիմի զավթել եք, թե ընդրվել եք, ինչ եք ձեզ համարում, վերջը դուք եք իշխանությունը, և ձեզ են արվել այդ առաջարկությունները, պարոնայք։ Հիմի դուք ես երկրի լրագրողների կամ խոսքի ազատության իրավունքի պաշտպանեք, թե ինչ եք, ով եք։ Այդ բանակցությունները կարևոր են, կարծում եմ։ Խնդրանք չէ, խնդրանք չպետք լինի, պետք է իսկապես նստել բանակցել, էլի, որովհետև հակառակ դեպքում էներգիայի պահպանման օրենքը ոչ ոք դեռ չի փոխել, այդ ամբողջ զայրույթը, կատաղությունը, չարությունը, բան եւ այլն միտեղ լծվելու է, դրանք վերածվում են ֆեյքերի, ֆեյքերը վերածվում են հայհոյողների եւ այլն եւ այլն, այլանդակ դրսևորումներ կարող են ունենալ եւ ունենում են, ավելի լավ չէ, որ ավելի արդյունավետ հետաքննություն լինի եւ մարդկանց դժգոհությունները փարատվեն, նախադեպ լինի, որ հաջորդ անգամ լրագրողի թեմ հարցակում այսպես պատժվելու է։ Շնորհակալություն։ Մինչ Սուրենը իհարկե կանրադառնա նշված խնդրին, ես ուղղակի հիշեցնում եմ միջազգային պրակտիկայում էլ նման դեպք կա, թե ինչ են արել լրագրողները, որպիսի, չգիտեմ, իշխանության ներկայացուների ապօրինությունների, այսպես ասած, դեմ նառեն, դա Ամերիկայում, ինչպես հիշում եք, դա մակարտիզմի, հա, դեմ պայքարներ, որ սկսեցին լրագրողները, և Ռուսաստանում էլ նման դեպք կա, և Դորենկոն դուրս էր եկել, ուրեմն, Մոսկվայի քաղաքապետի դեմ ժամանակին։ Խնդրեմ, Սուրեն,
Ես մոտավորապես հենց դա եմ ուզում ասել, այսինքն իմ կարծիքով լուծում որպես այդպիսին պետք է լինի հասարակության այսպես ասած աղմուկը այն դեպքերի նկատմամբ վերաբերյալ, որոնք որ տեղի ունենում լրագրողական համայնքում, այսինքն ցանկացած դեպք, որը որ կամ բռնություն, որ տեղի ունենում լրագրության լրագրողի նկատմամբ, դա նախ եւ առաջ բռնություն է հասարակության նկատմամբ, այսինքն հենց խոսքի ազատության տեսանկյունից, եւ քանի որ անտարբերություն է տիրում հասարակության շրջանում եւ չի կարող որևէ փոփոխություն լինել միայն մի քանի կազմակերպությունների տարածած հայտարարության կամ բողոքների տեսանկյունից, պետք է հասարակությունը ակտիվ լինի եւ գնահատի եւ իրոք հասկանա լրագրողների դերը մեր հասարակությունում։ Իմ կարծիքով հիմնական փոփոխությունը կարող լինել դա, օրինակներ կարելի է շատ բերել, այսինքն նույն հարևան երկրներում տեղ ունեցող նմանատիպ զարգացումների ժամանակ, երբ մի լրագրող, երբ ձերբակալվում է կամ բռնությանը ենթարկվում, հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչները հանրության շրջանում բազմաթիվ մարդիկ անմիջապես համախմբվում են եւ աղմուկ են բարձրացնում։ Աղմուկը չի կարող անտարբեր թողնել ցանկացած իշխանության, անկախ նրանից ով է ղեկավարում այդ իշխանությունը։ Շնորհակալություն, Անի, որպես գործող լրագրող, լրագրողների շրջանում դուք այդ մարդկանց տեսնում եք, հա, մի քանիսին կամ որ այսպես ասած սոլիդարություն, հա, որպիսի եթե ճնշում է գործադրվում, բռնություն է գործադրվում լրագրողների նկատմամբ, ապա ինչ որ համախմբում լինի, ինչպես Սուրենը ասաց, որպիսի, հա, իրենք ձայն բարձրացնեն եւ դրա դեմ փորձեն առնել, խնդրեմ։ Լինում են դեպքեր, երբ լրագրողները իսկապես համախմբվում են եւ իրենց բողոքն են արտահայտում նման դեպքերի հետ կապված, բայց նաեւ պետք է հասկանալ, հա, լրագրողների վիճակը։ Այսօր մեր մեդիադաշտը բաժանված է երկու թևի, թեև դրանք թևեր անվանելը շատ բարդ է, որովհետև կա մի հատ հսկա ինչ-որ թև, որը վերահսկում է լրատվական դաշտը, որը վերահսկում է լրագրողներին, որը ուղղություն է տալիս լրագրողներին, նրանց համար գծում է թույլատրելի և ոչ թույլատրելի սահմանները, այդ առումով նաև իրենց իրավունքները պահանջել, չպահանջելու հարցով։ Եվ կան նաև լրագրողներ, որոնք փորձում են պահել իրենց ազատությունը, փորձում են թեկուզ գնալով ինչ-որ զրկանքների, հա, եւ այսպես խնդիրների հետ դեմ առդեմ դուրս գալու ճանապարով, թեկուզ այդ ճանապարով պահել, հա, ինչ-որ ազատության գոնե ինչ-որ չափ, եւ նման մտնոլորտում իսկապես շատ դժվար է լրագրողներից ակնկալել, որ իրենք կարող են այնպես համախմբվել, որ կարողանան իշխանություններին որևէ բան պարտադրել։ Ես գտնում եմ, որ այս բոլոր խնդիրների լուծումը միանշանակ քաղաքական է։ Եթե իրավապահ ամբողջ համակարգը, քնչական կոմիտեն, ՀԿՑ-ն, ոստիկանությունը, նաև դատական համակարգը, հա, դատախազությունը հանդիսանում են իշխանության գործիքներ, այսինքն իրենք իրենցից ուղղակի այն կողմ են, հա, շպրտել իրենց ուղիղ պարտականությունները եւ հստակ իրենց վրա են վերցրել քաղաքական իշխանությանը սպասարկելու ֆունկցիա, բնականաբար իրենցից որևէ արդարքնություն, որևէ օբյեկտիվություն ակնկալելը ուղղակի միամտություն է։ Հետևաբար իշխանությունները պետք է լինեն այնպիսին, որ իրենց համար իսկապես արժեք լինի լրագրողը, լրագրությունը, խոսքի ազատությունը, եւ իր համար անթույլատրելի լինի լրագրողների եւ լրագրության նկատմամբ նման գործողությունները։ Համաձայն լինելով ձեր ասացի հետ, ուղղակի որ դուք ասացիք իշխանությունը պետք է լինի այնպիսին, որպեսզի լրագրողը լինի արժեք, իշխանությունը հենց այնպես այդպեսին չի լինի, որպեսզի լրագրողը լինի արժեք։ Իշխանության համար պետք է ստացվի համապատասխան միջավայր, որտեղ ինքը կլինի հենց այդպեսին, իսկ լրագրողը կդառնա արժեք։ Գիտեմ, որ իշխանությունը ի սկզբանե պետք է լինի այդպեսին, իշխանությունները չեն դառնում ավելի լավը, իշխանությունները լինում են կամ հանցավոր, կամ լինում են օրինական։ Երբ որ իշխանությունները լինում են օրինական ընտրված, նրանց համար գոյություն են արժեքներ, որոնք իրենց վրա է դնում իրենց ընտրած հասարակությունը։ Շատ
Շատ բարի։ Ասածս հետևյալն է, որ վերահսկողությունը պետք է անպայման լինի իշխանության նկատմամբ, որպեսզի ինքը լինի ձեր ասած իշխանությունը, որը որ իսկ դա իրականացում են նաև լրագրողները ինչ որ չափով։ Ես կուզեի, որպեսզի լրագրություն լինի ազդեցիկ, ինքը պետք է լինի ազատ և գրագետ։ Ազատության մասին մենք խոսեցինք, որ խնդիրներ ունենք, հա։ Սուրենը նշեց մեդիա գրագիտության մասին։ Ինչքանով են գրագետ մեր մեդիան այսօր, եկեք անդրադառնանք ինտերնետային մեդիային, հա, և գրագիտությունը ինչքանով է ազդում, ինչքանով կապ ունի նրա ազդեցության ուժեղության վրա, խնդրեմ Սուրեն։ Շատ լավ, ես կսեմ այս հարցին պատասխանել, ես կարող եմ հետևյալը ասել, դրա պատասխանը մենք կարող ենք մոտավորապես իմանալ, երբ հասկանանք խմբագրություններում ինչ տարեկային սահմանում է աշխատակիցների, լրագրողների մեջ, այսինքն մենք տեսնում ենք, որ հիմնական մամուլի ասուլիսներին մասնակցող լրագրողների մեծ մասը, այսպես ասած, ավակ բարձր կուրսերի ուսանողներ են և սկսնակ լրագրողներ, այսինքն միշտ շրջանառվում, այսինքն անընդհատ փոխվում են դեմքերը, որովհետև նման այսօրվա լրագրությամբ հիմնական լուրեր փոխանցողները դա երիտասարդ աղջիկներ են, որոնք որ գալիս են, այսպես ասած, փորձ ձեռք բերելու, իրենց համար էլ է հետաքրքիր այս միջոցառմանը, նոր ծանոթություններ եւ այլն, եւ արդյունքում ստացվում է, երբ իրենք արդեն հոգնում են, տեսնում են, այստեղ աճելու այլ հնարավորություններ այդքան էլ չի նկատվում, հիմնական մեծ մասը, այսպես ասած, գնում է եւ գալիս է մի նոր սերունդ, էլի նույն տարիքին, նույն զանգությամբ, որոնք որ ստացվում է հասարակության, հանրության տեղակացված լինելու հաշվին, իրենք իրենց փորձն են ձեռք բերում։ Այդ առումով ասել, որ մեր լրագրողական դաշտը հատկապես համացանցում ունի որոշակի մեծ փորձ, մի քիչ դժվարանում եմ, հատկապես որ այսօր կան կայքեր, որտեղ որ ոչ պարտադիր պայման է լրագրող լինելը, ովքեր կարողանում են միտքն արտահայտել անգամ հայերեն գրագիտության մասը չապահովելով, լեզվի իմաստով, կարող են նաև ինչ-որ բաներ գրել, հատկապես ես վերջերս ստացել նմանատիպ հայտարարություն, որտեղ գրված էր կազմակերպությունները պահանջում են լրագրող գրասենյակային աշխատանքի համար, ինչը դա նշանակում, արդեն ես պատկերացնում եմ, որ դա ինչ-որ մեկը պետք է լինի, որ գրասենյակում նստի, այստեղից այնտեղից ով ինչ ասի, դա վերցնի, այսպես ասած, տարածի իրենց կայքի միջոցով։ Եթե կազմակերպությունները, այսպես ասած, պատկերացնում են լրագրողի աշխատանքը այդ տիրույթում, այդ այսպես ասած որակներով եւ զբաղվածությամբ, նշանակում է, որ այսօր իրոք լրատվական դաշտում տեղի են ունենում այնպիսի փոփոխություններ, որ դաշտում հայտնվում են կառույցներ, կազմակերպություններ, խմբեր, որոնք որ պարզապես փորձում են ինքնադրսևորվեն օգտագործելով այս ռեսուրսները, պարզ չի թե նրանց յետևում ովքեր են կանգնած։ Ես դրա համար հենց սկզբից շեշտեցի, որ այսօր փորձում են զավթել մի հարթակ, որը իրենց հետ որևէ կապ չունի, բայց հետարքրված են այդ ինֆորմացիայի հոսքերը իրենք կապահովեն։ Շնորհակալություն, եթե ինչ-որ մեկը ուզում են բանախոսներից պատասխանել հարցին, խնդրեմ, շնորհակալ։ Մեդիագրագիտության առումով ամենաաններելին համարում եմ գրագողությունը, երբ լրագրողը գողանում է լրագրողից։ Սա իմ կոչն է, իմ խնդրանքն է իմ գործընկերներին դադարեցնել այս պրակտիկան, որը հատկապես աղետալի չափերի է հասել ինտերնետում։ Հենց երեկ մի ֆոտոլրագրողից եմ իրավական խորհրդատվության աջակցություն խնդրում է, որպեսի հասկանա, կարող արդյոք դատի տալ իր գործընկերոջը, ով առանց թույլտվության, առանց իր անունը նշելու, վերցնում է լուսանկարը, լոգոն ջնջում է և իրենց անունը դնելով տակը հրապարակում որպես իրենց սեփական արտադրանք։ Սա ոչնչով չի տարբերվում սովորական գողությունից, և նման դեպքերը ուղղակիորեն պետք է բացառել, դրանք որևէ կապ չունեն լրագրության հետ։ Եվ ես իհարկե ֆոտոլրագրողին խորհուրդ տվեցի անմիջապես սկսել իրավական գործընթաց, որպեսի որքան շատ լինեն, կրկին եմ ասում, այս նման գործերը իրավական դաշտ բերելու դեպքերը, դրանք որոշակիորեն կա նաև կանխարգելիչ գործառույթ։ Իհարկե կան արդեն 1-2 դատական նախադեպեր, երբ լրատվամիջոցը դատի է տվել մեկ այլ լրատվամիջոցի, որոշակի առումով իհարկե բացասական գնահատվեց սկզնական շրջանում, բայց հետո արդեն շատերը ողջունեցին այդ քայլը, որտեղ դա ինչ-որ մի օր պետք է դրա դեմ նառնել ինչ-որ կերպ, և սա ամենաարդյունավետ միջոցն էր։ Այնպես որ սա իսկապես իմ խնդրանքն է լրագրողներին, նման քայլի երբեք չդիմել որևէ բան շարժառիթով, ինչ-որ անկախնայից ինչքան լավն է շարժառիթը։ Շնորհակալություն, խնդրեմ, գնացողություն պատասխան, խնդրեմ անի ջան։
Ես կցանկանայի անդրադառնալ ձեր խոսքին, հա, երբ նշվում է լրագրողների հա թե տարիքային թե սեռային սահմանը, ուղղակի այստեղ խնդիրն այն է, որ մեդիա դաշտում, լրատվական դաշտում չեն ապահովում լրագրողի համար անհրաժեշտ պայմանները, հետևաբար լրատվական դաշտում աշխատում են կամ նվիրյալները, կամ ձեր ասած հա փորձի կարիք ունեցող երիտասարդ աղջիկները, ովքեր այդպես կարող է եւ չպահանջեն իրենց իրավունքները եւ հաշտվեն, հա, ինչ որ խնդիրների հետ, այդ առումով նաեւ անդրադառնալով, հա, նախորդ ասացիս, որ ինչպես շատ բաներ մեր պետությունում նաև փորձ է արվում արժե զրկել լրագրությունը, այսինքն այսօր փորձ է արվում լրագրողներին եւ լրատվական դաշտը ներկայացնել որպես կամ պատվեր կատարող ինչ-որ կառույց կամ որոշակի, հա, ինչ-որ տեղեկություններ մանիպուլացնելու գործիք, եւ դա շատ պաշտոնյաներ են իրենց խոսքերում ասում, հա, այսպես հեգնական արտահայտվելով լրագրողների մասին, եւ ես կարծում եմ, որ դա հերթական, հա, հանցագործություններից է ուղղակի ազատ խոսքի նկատմամբ, երբ նման բաներ են փորձ արվում նման մթնոլորտ ստեղծել լրագրության վերաբերյալ, եւ ես նորից գտնում եմ, որ ինչքանով որ կարևոր է, որ ամեն լրագրող կարողանա գոնե փորձանի պաշտպանել իր իրավունքները եւ հետեւողականություն դրսեւորի, նաեւ կարևոր է այդ ամբողջ համակարգում փոփոխությունը եւ արժեքների ձևավորումը։ Իհարկե։ Ես համաձայն եմ այժմ ձեր ասացի հետ, պարզապես իմ շեշտած հենց գալիս է նրանից, որ այսօր այդ ասպարեզում մենք անկեղծ չենք աշխատում, այսինքն մենք ասելով ես նկատում եմ ընդհանրապես բոլոր լրատվական կազմակերպություններին, որոնք այսօր փորձում են թե համացանցում, թե այլ ավանդական լրատվամիջոցներով աշխատել, հատկապես համացանցում աշխատանքը նույնպես պետք է լինի թափանցիկ այն առումով, որ ցանկացած լուր հաղորդելիս պետք է առաջնորդվել նախ եւ առաջ սեփական մասնագիտական որակներով, այսինքն մենք այսօր հրաժարվում ենք հեղինակի անունը տեղադրելուց, եթե այն հարթակները, որոնք այսօր բազմաթիվ են եւ գրագողության տեսանկյունից իրենք օգտագործում են ցանկացած ինֆորմացիա, հետո փորձում ես ապացուցել, որ դա քոնը չի, ուրիշից ես վերցել, ինքն ասում է իմն է, այնտեղ չկա հեղինակ, այսինքն եթե մեր լրատվական կայքերը փորձեն իրենց ցանկացած տեղադրած ինֆորմացիա, լինի դա մեկ տողանոց, թե մեկ հսկա ինչ-որ ծավալուն նյութ, տեղադրել ինֆորմացիա լրագրողի, նույն կայքում տեղադրեն կայքի խմբագրության, խմբագիրների աշխատակազմի անունները, ես կարծում եմ որոշակի փոփոխություն տեղի կունենա այս ասպարեզում, և կարծում եմ մենք կարողանանք աշխատել ոչ թե ֆեյքերի հետ, այլ մարդկանց հետ։ Շնորհակալություն, խնդրեմ։ Ես մի կարևոր հանգամանք եմ ուզում անդրադառնալ լրագրության որակի հետ կապված։ լրագրության որակի և շուկայի կապի դեֆիցիտը, այսինքն սոցիալական պատվերի կամ հասարակական պատվերի վրա հիմնականում չհենված լրագրություն ունենք դժբախտաբար։ Չեմ ասում, թե ընդհանրապես չի արտացոլվում սոցիալական պատվերը լրագրության մեջ տարբեր մեդիաներում, բայց այդ կապը պիտի լիներ ամենակարևորը, գլխավորը, դրանով պիտի պայմանավորված լիներ լրագրության և մեդիայի ֆինանսական արդար սնուցումը շուկայից, մրցակցություն պիտի լիներ, և պիտի աճեր այդ մրցակցության արդյունքում այս ծառայությունը, որը կոչվում է լրագրություն, լրագրողական գործ, ինչպես օբյեկտիվորեն ցանկացած շուկայում պիտի տեղի ունենար կամ պիտի տեղի ունենա։ Մերի դեպքում այդպես չեղավ, հեռուստալրագրությունը չի մրցում, հեռուստաղալիքները իրար հետ մրցում են վարկանիշի հետ կապված, բայց այդ վարկանիշի կառուցման մեջ լրագրողական արտադրությունը, եթե մի 15-20 տարի առաջ առաջ էր, հիմա գնացել ընկել է 4-8-րդ տեղեր, սերիալի մեջ մրցենք, չգիտեմ ինչի մեջ մրցենք, կլիպի մեջ մրցենք, մեջ, դա էլ պիտի լինի իհարկե, էլի, բայց թե լրագրությունը որպես մրցակցային պրոդուկտ, որը պիտի նպաստեր վարկանիշին, դա չգիտեմ տպաքանակին, տպագիր մամուլի դեպքում, ինտերնետային կայքերի դեպքում վարկանիշերին, դա չի ընկած հիմքում, և սա իհարկե հետևանք է, սա պատճառ չէ, որը բերում է նաև ուրիշ հետևանքների, երբ որ լրագրությունը դառնում է շատ հոսուն, լրագրողական
չա աղջիկներ բանդանաներով, հա, կարելի է մոդային հետևել, թե ինչպես են այդ ճահելները մի տարի աշխատում, չգիտեմ, ասուլիսների սեղանի շուրջ ու այլևս մենք իրենք չենք տեսնում։ Կան իհարկե երևելի լրագրողներ, բայց ցավոք դա դասականության չի վերածվում եւ որոշակի սերընդափոխություն տեղի չի ունենում, ինձ թվում է, հա, շնորհակալություն։ Շնորհակալություն եւ ամփոփելով քննարկում, ես կուզեի մենք անդրադառնանք մի հատ էլի կարևոր խնդրի, շատ է խոսում, բայց Freedom House-ի հենց մասը փորձագետն է նման կարծիք հայտնել, ես կուզեի դուք ձեր կարծիքը ներկայացնեիք նրա, ուրեմն կարծիքի հետ կապված, և խոսելով Եվրասիական միության մուտք գործելու մասին, թե ինչպես կազդի, քանի որ ըստ Freedom House-ի Ռուսաստանը գտնվում է ոչ ազատ լրատվամիջոցների ուրեմն շարքում, երկրների շարքում, և այսպիսի կարծիք է հայտնում, որ ապագան երկընտրանքի առջև է Հայաստանի համար, կամ Հայաստանը երկընտրանքի այսպես առջև կարող կանե, Եվրասիական միության անդամ դառնալուց հետո Հայաստանը իր վրա Ռուսաստանի ուժ գնացող ազդեցությունն է զգում, և դեռ պարզ չէ Հայաստանի իրադարձությունները որ ուղղությամբ կզարգանա մամուլի ազատության հետ կապված։ Ես խնդրեի այսա որպես ամփոփիչ նաև ձեր կարծիքի հետ խոսանք նաև այս խնդրի մասին, այս հարցի մասին, այս կարծիքի մասին։ Խնդրեմ Շուշան ձեզանից սկսենք։ Շատ բարի, եթե կարող եք ուղղակի ամփոփիչ խոսներ, ամփոփիչ խոսներ կասեմ։ Այդ մասին բազմիցս եմ ասել, որ որևէ դրական հետևանք այս ամենից կանխատեսել, ակնկալել, իմ մոտ ուղղակի բացակայում է, որևէ տոկոս, գոնե ասեմ լավ, 1% հույս ունեմ, որ լավ կլինի, հատկապես իրավական դաշտի առումով, օրենսդրության դաշտի առումով, երբ ամեն ինչ գնում է copy-paste տարբերակով, այնտեղ ինչ բացասական իրավական ակտեր, երբ որ մշակում ընդունում են, դրանք ուղղակի որոշ ժամանակ անց copy-paste են արվում ցավոք սրտի մեր իրականության մեջ, ինչը ուղղակի աղետալի հետևանք կարող է ունենալ մամուլի ազատության բոլոր, և ընդհանրապես նաև զարգացումները ոչ միայն իրավական առումով, այլ արդեն կան այդպիսի դեպքեր, որ այնտեղից copy-paste են արվում։ Չէ, ընդհանրապես ամբողջ օրենսդրության առումով, այո, բազմաթիվ են այդ, եւ դուք իշխանավորների հետ շփվելիս կտեսնեք նրանց սեղաններին Ռուսաստանի Դաշնության տարբեր իրավական ակտեր տարբեր ոլորտներին առնչվում, որոնք փորձում են թարգմանել, տեղայնացնել, շատ անհաջող, եւ այս ոլորտը, մամուլի ազատության ոլորտը ամենևին բացառություն չէ, եւ իր ուղղակի ազդեցությունն է կրելու այս բոլոր քաղաքական տնտեսական իրադարձությունների։ Խնդրեմ, շնորհակալություն։ Անշուշտ հաղորդակից անոթների էֆեկտը ակնկալվում է, ենթադրվում է, որ դա կարող է իր ազդեցությունը ունենալ, կարող են կրնդրում նստած ծյաձյաները ճղայնանան, էլի թե այ մարդ այդ ձեզ մոտ այդ ինչ ազատություններ են, անհամեմատ մեզ մոտ մամուլի և խոսքի ազատությունը ինչքան էլ վատ է, ավելի բարձր մակարդակի վրա է գտնվում, քան թե Ռուսաստանի Դաշնությունում, և իսկապես կարող է ինչ-որ մի ժիրիկ, դուգին, կուրգինյան, այդ ձևի ինչ-որ մարդիկ փորձեն այդ մագարթակից էլի ազդել, թե այ մարդը կարգի բերեք, ես ինչ բաներ նստել, ես ինչ էին խոսում ես ասուլիսի ժամանակ, եւ փորձեն ինչ-որ գործիքներով ազդել, բնականաբար, հա, սա այդ մի սցենարն է, չէ, գլուխները պատին կտան, այդ ես խոստանում եմ ձեզ իհարկե, փեդմեղ չունի էլի բանը, իսկ մյուսը, որ ես ավելի հավանական եմ համարում, կարող է զարմանալի թվալ, կարող է շանտեղ չտնեն կներեք ձևակերպման համար, ճիշտ այնպես, ինչպես բանտում, ինչ-որ մի բարակում կամ խցում, ինչ ասես կարող են խոսել, և խոսում են, ասում են ախպեր թող խոսան, թող խոսան, բանը ինչ է անունը, Ալիև Հայրիկից օրինակ բերեմ, ադրբեջանցի լրագրողներն են պատմում, ասում են, որ գալիս ասում էին շեֆ, ասում էին հլը տես ես թերթերը ինչ է գրում քո մասին բան, ասում են տպականակն էր հարցնում, հենց պարզում էր, որ 3000-ից պակաս է, ասում է թող գրեն, լավ, ինչ եք դուք ել, 3000-ից ավել էր, ասում էր ջնջեք, հա, այս մեկը տղեն ավելի բան է, ֆազերը գցած է էլի, ուղղակի կապ չունի, ուզում է մի հատ թրուցիկ լինի, ասում է ջնջեք, հիմա Մոսկվային կարող է այս մեր դրության մեջ ասեն, ախպեր դե հիմի 3 միլիոն, 3 չի ասում, ինչ է ասում, Վլադիմիր, 5 միլիոն էր, չէ ասում, կարծեմ, պարոն Պուտինը մի տեղ, հա, դե ասում էր իրենց մոտ բանը, Ռուսաստանում 3 միլիոն, հա, ընդեղացա հետ, ընդեղ չի կարելի խոսել, չէ, ստեղ կարող է իսկապես այդ խցի էֆեկտը աշխատել, էլի, կոնցլագերի այդ մի պարակի էֆեկտը, ասեմ, դե լավ, դե բանի տեղ մի տերեք, մի ինչքան էլ ուզում է խոսան, տարածքը վերահսկելի է, տարածքը նայողները կրեմլի ժողովուրդն են, հիմա թող խոսան, կարող է սա տեղի ունենալ։ Շնորհակալություն, խնդրեմ, սրան դուք էլ իրոք այդ կարծիքին եք, որ նման բացական հետևանքներ են հնարավոր
Գիտեք ինչ, ես նորից պետք է անդառնամ, այսպես ասած, փաստերին, հա, մենք այս վերջերս մի մեր նոր գրքի շնորհանդեսը իրականացրեցինք, որը կոչվում է կիբերտիրույթ և տեղեկատվական անվտանգություն և իրավունք, որտեղ վերջին մասը մեր գործընկերը Ռուսաստանից անդրադարձել է Ռուսաստանում ինտերնետ ազատության ուրեմն վերջին շրջան տեղ ունեցող փոփոխությունները, և պետք է նշեմ, որ այստեղ ինքը մանրամասը նշում է, թե վերջին տարիների ինչ փոփոխություններ են օրենսդրական տեղ ունեցել, ավելի քան 20 օրենսդրական նախաձեռնություններ, նոր փոփոխություններ և նոր օրենքներ են մտցվել, ուրեմն դումա, պետդումա, որտեղ որ դրանք ընդունվել են կամ ուրեմն քննարկման փուլում են գտնվում, դրանք վերաբերվում են ուրեմն նախ և առաջ ինտերնետում քաղաքական, այսպես ասած, վերահսկմանը, ինչի արդյունքում արդեն իսկ մոտ 170 000 կայքեր ենթարկվել են ուրեմն փակման, այս այդ կայքերը այլևս Ռուսաստանի տարածքում օգտվելու, այսպես ասած, հնարավորությունից զրկված են, մաչել, հասանելի չեն, այո, մյուս կողմից այնտեղ խոսքը գնում է նաև ուրեմն մի շարք թեմաների շուրջ քննարկումների, այսպես ասած, արգելմանը նույն համացանցում, եթե հիշում եք, նաև քննարկվում էր բլոգերներին հարկային դաշտ բերելու օրենքը, մյուս կողմից նաև մենք անուղղակիորեն այդ, այսպես ասած, այդ տարածքում ենք գտնվում, այն առումով նաև, որ նույն հեռահաղորդակցության ոլորտում գործող կազմակերպությունները նաև սպասարկում են հայկական շուկան, և այս առումով, երբ փակվում է, արգելափակվում են IP հասցեները, անմիջապես անդրադարձը տեղի ունենում այդ IP հասցեի տակ գտնվող հայկական տիրույթների վրա, եթե հիշում եք նմանատիպ խոսակցություններ եղան, որ հայկական որոշ կայքեր պարզապես մի օր բացվում էին, տեսան, որ փակվել է, այսինքն չէին գործում, հետո հասկանալի դարձա, որ տվյալ IP տակ գտնվող օրենքի խախտում կատարած ռուսական կայքը, որպիսի այլևս չգործի, ստիպված են փակել IP հասցեն, իսկ IP հասցեին տակ գտնվում են ոչ միայն այդ կայք, այլ բազմաթիվ այլ կայքերն է, այսինքն մենք անուղղակիորեն տեխնիկապես արդեն, բայց դա փոխվեց, եթե չեմ սխալվում, հիմա դա փորձում են անել, բայց միևնույնն է, այդ արդյոք հետագայում տնտեսական առումով համագործակցելը ձեր կտա ունենալով տարբեր, այսպես ասած, հանրային տեղեկատվության ազատ փոխանակման դաշտերը, կարծում եմ վտանգ կա, ռիսկ կա, որ կարող է մի օր նաև քննարկումներ տեղ ունենան այս տեսանկյունից, թեպետ անցյալ տարվա խոսակցությունների քննարկումների շրջանում հակառակը մեր մոտ ներկայացվում էր, որ պետք է ստեղծվի հատուկ համացանցին վերաբերող ֆորումներ, ավելի ազատական անցնելու և այն և այն, հուսանք այդպես է կլինի, համենայն դեպս հասարակության կողմից պետք է ամեն ինչ արի, որ այն ազատությունը, որ այսօր ունի օգտատերը համացանցում, կարողանանք պահպանել։ Շնորհակալություն, անջան խնդրեմ։ Ես գտնում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում ազատ խոսքի առկայությունը, այսինքն ազատ խոսքի լինելը կամ չլինելը կախված է բացառապես Հայաստանի Հանրապետության իշխանության կամքից։ Ազատ խոսքի առկայությունը երկրում պայմանավորել է, օրինակ, Եվրասիական տնտեսական միությամբ կամ հակառակը, հա, եվրոպական կառույցների հետ համագործակցությամբ, ես այդքան էլ խելամիտ չեմ համարում, հաշվի առնելով մեր նախկին տարիների փորձը, երբ որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները երթվյալ եվրոպական արժեքների կրողներ էին, ամեն քայլափոխի հայտարարում էին դրա մասին, բայց որևէ քայլ դեպի լրագրողների ազատությունների ապահովում, դեպի իրավունքների խախտման վերականգնում մենք չէինք տեսնում, հետևապես ես գտնում եմ, որ որևէ արտաքին և միջազգային կառույց չի կարող Հայաստանի Հանրապետությունում վնասել խոսքի ազատությանը այնպես, ինչպես դրան վնասում են Հայաստանի Հանրապետության իշխանությունները։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ մեդիակենտրոնում գտնվելու և քննարկմանը մասնակցելու համար, մենք քննարկումից հասկացանք, որ ուրեմն
Բացի դրսից եկող ազդակներից եւ իշխանության կողմից ստեղծված խնդիրներից, մենք ունենք նաեւ մեդիա դաշտում շարունակվող, հա, ներսում շարունակվող խնդիրներ, մեդիա գրագիտության հետ կապված եւ այլ տարբեր հարցեր եւ հիշեցնեմ, որ այսօր մեդիա կենտրոնում տեղ ունեցավ քննարկում մամուլի ազատության օրվան նվիրված եւ մեր բանախոսներն էին Շանդոյդոյանը, Սուրեն Դեհերյանը, Լևոն Բարսեղյանը եւ Անի Գևորքյանը։ Շնորհակալություն մեզ հետեւելու համար եւ քննարկման մասնակցելու համար։